Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումն ու սահմանի բացումն ընդամենը ժամանակի հարց են, քանի որ որևէ էական խոչընդոտ դրանց համար չկա։ Այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Փարիզի խաղաղության 8-րդ ֆորումի շրջանակում։ Նա կարծիք է հայտնել, որ հարաբերությունների կարգավորումը տեղի կունենա, սակայն երբ եւ որքան արագ դա այլ խնդիր է որակել։ Ես կարծում եմ, որ մենք հասնում ենք մի հանգրվանի, որտեղ կունենանք լիարժեք դիվանագիտական հարաբերություններ, բաց սահմաններ, տնտեսական քաղաքական համագործակցություն և կլինենք նորմալ հարևաններ։ Հավատում եմ, որ այդ պահը մոտենում է, ասել է նա։ Մեր ձևով ժողովրդական շարժման անդամ իրավաբան փաստաբան Ռուբեն Մխիթարյանը Արթիկի քրեակատարողական հիմնարկից նամակ է գրել։ 10 օր հետո մեկուսարանից գրված ձեռագիր նամակը հրապարակվել է փաստաբան Վարազդատ Հարությունյանի կողմից։ Անազատության մեջ ավելի ազատ եմ, քան երբևէ, շնորհակալ եմ բոլոր սրտացավ մարդկանց։ Հայաստանում արդարություն եւ արդարադատություն լինելու է։ Երանի նրանց, ովքեր հալածվում են արդարության համար, որովհետեւ նրանց է երկնքերքայությունը։ Պայքարելու եմ մեր ձևով, չեմ կոտրվելու մեր ձևով։ Մխիթարյանը հոկտեմբերի 20-ին ուժայինները ներխուժել էին Գյումրու քաղաքապետարան, որպեսզի բերման ենթարկեն համայնքապետ Վարդան Ղուկասյանին։ Այդ ընթացքում քաշքշուկ սկսվեց համայնքապետարանի շենքում շրջապատված ոստիկանների եւ համայնքապետի կողմնակիցների միջև։ Ուժայինները 23 մարդու ձերբակալեցին, այդ թվում Մխիթարյանին։ Ալեքսանդրե Գրիգորյանը ծանրամարտի Եվրոպա երիտասարդների առաջնության ոսկե մեդալակիր է դարձել։ Հայաստանն առաջին մեդալն է նվաճում ծանրամարտի Եվրոպա երիտասարդների միջև 23 տարեկանների առաջնությունում։ Կանանց հավաքականի անդամ Եվրոպայի չեմպիոն աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր 58 կիլոգրամ քաշային Ալեքսանդրե Գրիգորյանը Եվրոպայի երիտասարդների առաջնության փոկում վարժությունում 3 մոտեցման բարձրացրել է 85, 89 եւ 91 կիլոգրամ կշռող ծանրաձողերը։ 22-ամյա ծանրամարտի Գառնիկ Չոլակյան նույն առաջնությունում դարձել է Եվրոպայի չեմպիոն փոկում վարժությունում բարձրացնելով 120 կիլոգրամ, իսկ քրում վարժությունում 147 կիլոգրամ։ Լոռու մարզի Լեռնապատ գյուղի մոտակայքում բեռնատար գնացքը բախվել է Volkswagen Magnish-ի ավտոմեքենային, ինչի հետևանքով 2 մարդ տուժել է։ Տեղեկությունը հայտնում են Հայաստանի ՆԳՆ փրկարար ծառայությունից։ Ճգնաժամային կառավարման կենտրոն դեպքի մասին ահազանգը ստացվել է հոկտեմբերի 30-ին ժամը 8:57-ին։ Վթարը եղել է Լեռնապատ գյուղի մոտակայքում երկաթգծի անցումի վրա։ Փրկարարները վարորդին եւ ուղևորին դուրս են բերել ավտոմեքենայից, տուժածները հոսպիտալացվել են բժշկական կենտրոն։ Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանն Ինստագրամի իր էջում կիսվել է իր հագեցած աշխատանքային օրվա մանրամասներով եւ հայտնել, որ ավտոմեքենայով նկարահանման մեկնելիս տուգանվել է։ Այսօր առավոտից 1000-ը մի գործ եմ արել, հետո պատրաստվել ու տուգանվելով հասել նկարահանման, գրել է դերասանուհին։ Նա նաեւ նշել է, որ աշխատանքային օրվա վերջում էլ մեքենայի մարտկոցն եմ եղել։ Ես համաձայն չեմ ու հոգնել եմ, նշել է նա։ Հոկտեմբերի 30-ին ժամը 3:43-ին Արադի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը ահազանգ է ստացվել, որ Մասիս Երևան ավտոճանապարհի առաջին կամրջի մոտակայքում այրվում է մեքենա։ Դեպքի վայր է մեկնել ՆԳՆ փրկարար ծառայության մարզային փրկարար վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ բարձվել է, որ Մասիսային թափ ավտոճանապարհի առաջին կիլոմետրին այրվում է Զիլ Մագնիշի բեռնատար։ ՀԴՀ մեկուսացվել է ժամը 3:56-ին, մարվել 4:10-ին, այրվել է բեռնատարի խցիկի եւ շարժիչի հատվածը։ Իշխանությունների հովանավորմամբ հովանավանքում ծիսակատարության անվան տակ կատարվող գործողությունները բղծում են եւ չունեն որևէ հոգեվոր արժեք եւ անբավեր են, իսկ հովանավանքի եկեղեցին ենթակա է վերասրբագործման։ Այս մասին հայտարարություն է տարածել Մայրաթորի տեղեկատվական համակարգը։ Հովանավանքի կարգալույծ արված քահանա Ստեփան Ասատրյանը, նախկինում Տեր Արամը, հոկտեմբերի 26-ին պատարագ էր մատուցել։ Թեպետ Մայրաթորը բազմիցս հայտարարել է, որ եկեղեցական ծես անցկացնել կարող է միայն օծված հոգևորականը, սակայն ոչ միայն Ստեփան Ասատրյանը հետ չկանգնեց իր մտադրությունից, այլև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախարարները, մարզպետները եւ Ստեփան Ասատրյանի ու ՔՊ հարյուրավոր համակիրներ մասնակցեցին հայտարարված պատարագին։ Ավելին ազդարարվեց նաեւ նոյեմբերի 2-ին եւս Ստեփան Ասատրյանը պատարագ է մատուցելու։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չի ծրագրում մասնակցել Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, որը կանցկացվի Հայաստանում 2026 թվականի մայիսին, գրում է ադրբեջանական Քալիպերաս պարբերականը հղում անելով դիվանագիտական աղբյուրին։ Երկկողմ հարաբերություններում ներկայիս մակարդակը դեռևս թույլ չի տալիս նախագահ Ալիևին դիտարկել այս Երևան որպես արդիական քայլ։ Ադրբեջանն առաջնորդվում է իրական գործողությունների սկզբունքով։ Բարձր մակարդակի այցը առանց ստորագրված համաձայնագրի, խաղաղության պայմանագրի եւ առանց գործնական
կառավարման մեխանիզմների գործարկման կարող է կեղծ տպավորություն ստեղծել գործընթացի ավարտված լինելու վերաբերյալ, քանի որ դեռ իրավական բազմազան ձևակերպված փաստաթղթեր կան, որոնք դեռ չեն ստորագրվել եւ չեն կատարվել։ Նման քայլերը վաղաժամ կլինեն այս պարագայում։ Բարբերականը մեջ է բերում աղբյուրի խոսքերը։ Վճռաբեկ դատարանը չի ընդունել Տաշիր ընկերությունների խմբի եւ Հայ գործարանների ասոցիացիայի նախագահ Սամվել Կարապետյանի փաստաբանական խմբի բողոքը։ Տեղեկությունը հայտնում է Կարապետյանի փաստաբանական խումբը։ Փաստաբանները նշում են, որ գործով 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը հոկտեմբերի 16-ից չի կատարում որևէ վարութային գործողություն։ Կարապետյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը կատարվող իբր գործողությունները ընդհանրապես դուրս են իրավական տրամաբանությունից, քանի որ քաղաքական հետապնդման պատնեշը դեռևս չի հաղթահարվել։ Հունիսի 17-ին Սամվել Կարապետյանի տանը խուզարկություն իրականացվեց այն բանից հետո, երբ նա հրապարակավ աջակցություն հայտնեց հայ առաքելական եկեղեցուն, ընդգծելով, որ մի փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա։ Կարապետյանը այս խոսքերից հետո կալանավորվեց։